Սառա ջան, ի՞նչ կլիներ, եթե անձրևի փոխարեն Զատկի ձվիկներ թափվեին կաթիլ-կաթիլ։ Անձրևի փոխարեն ի՞նչ կլիներ։ Մարդան գլուխի վրա կընկներ, հանկարծ կիմանային, թե էս անձրևը կնային, վերա ջուրերը կթափեն այդ ջրի վրա։ Ճիշտ է։ Մյուս հարցը։ Իսկ ի՞նչ կլիներ, եթե ձուկը թռչել կարողանար։ Կլիներ դելֆին։ Եթե թռչել կարողանար, անջատեցիր, չկորի մեր պատասխանը։ Իսկ ի՞նչ կլիներ, եթե Զատիկը խոսել իմանար։ Ի՞նչ կասեր մեզ։ Մարդ կլիներ։ Մարդ կլիներ արդեն, եթե միայն մարդիկ խոսել գիտեն։ Հա։ Իսկ ի՞նչ կլիներ, եթե հանկարծ կախարդանք լիներ ու Զատիկը խոսել իմանար։ Ի՞նչ կասեր մեզ։ Եթե կախարդանք լիներ, Զատիկը խոսար, այսին կարող է իրանը չար կախարդը կախարդի, հետո սենց իբր սեն մատեր ունենա, գլուխ ունենա, ոտեր ունենա։ Լավ։ Ապրես։